Հայաստանի սահմանադրության ու անկախության հռչակագրին արդյոք չի հակասում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու Փաշինյանի որոշումը, որով Արցախը համարվում է Ադրբեջանի մաս։ Դեռ 92 թվականին Գերագույն խորհուրդը արգելել է Հայաստանի որևէ իշխանության ընդունել որոշում, որով Արցախը կարող է ճանաչվել Ադրբեջանի կազմում։ Տարածքային ամբողջականությունը միշտ էլ ճանաչվել է։ Այսինքն այստեղ նոր բան դժվար թե լինի այս առումով։ Այդ դեպքում ինչու էին 3 տասնամյակ բանակցում Հայաստանն ու Ադրբեջանը։ Այս ու այլ հարցերի Հայաստանի փոխարտգորդ նախարարը նույն պատասխանն է տալիս։ Հայաստանը բանակցություններում առաջնորդվում է Լեռնային Ղարաբաղի իրավունքների և անվտանգության հետ կապված միջազգային մեխանիզմների ստեղծմանը, այս պահին բանակցությունները ընդանում են այս ուղղությամբ։ Բանակցությունները ընդանում են Լեռնային Ղարաբաղի իրավունքների և անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների շրջանակներում ապահովման շուրջ։ Այս նույն պատասխանն է հնչում նաև այն հարցից հետո, թե արդյոք իրավունքների ու անվտանգության հարցով բանակցելը նշանակում է, որ վերջնականապես ավարտվում է արցախահայերի ինքնորոշման իրավունքի համար պայքարը։ Երրորդ անգամ նշեմ, որ բանակցությունները ընդանում են Լեռնային Ղարաբաղի իրավունքների և անվտանգության միջազգային մեխանիզմ ստեղծելու շուրջ։ Այսինքն ինքնորոշման իրավունք կարգավիճակի հարց չի քննարկվում։ Նորից նշեմ, ընդդիմությունը հարցեր չունի, այսքանից հետո սպասում է, որ մի օր Հայաստանի իշխանությունը կատարելու է Ալիևի պահանջը ու հայտարարելու է, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ։ Եթե վերակենում եւ հստակ ասում է այն պահանջը, որը Ալիևն ա դրել Նիկոլի առաջ, պետք է ասես Ղարաբաղը Ադրբեջան է եւ վերջ, ինչպես ասում էր ժամանակին Հայաստանը եւ վերջ, հիմա պետք է ասես Ադրբեջան է եւ վերջ, մտածել են դրան արդեն, մի օր էլ այո, դա շատ հստակ ասվելու է։ Ըստ Ռուստամյանի, Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքը ճանաչել է, ինքնին հայտարարություն է այն մասին, որ Արցախը Ադրբեջան է, որովհետև այդ թիվը ներառում է նաև նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը։ Երբ որ հայտարարեց մենք 29800-ի համարենք պայքարում Հայաստանի տարածքներին, էլ ասես դե ես էլ թիվ ունեմ տարածքների, այդ թիվն էլ նշեք 86600-ը։ Երբ որ այդպես նշում ես, պարզադառնում, որ դնենք չափենք ցանկացած ուրեմն չափման միավորով կպարզվի, որ այդ նշանակը Ղարաբաղը Ադրբեջանի կազմում է։ Ինչ է մտածում այս հայտարարությունների մասին Արցախի արտաքին գործերի նախարարը, արդյոք Բրյուսելյան պայմանավորվածությունները Արցախի ճակատագրի վերաբերյալ մտահոգություններ չեն առաջացնում։ Ղազարյանին կարծես թվում է, որ 1991 թվականի անկախության հարաքվեի արդյունքները ոչ ոք չի կարող չեղարկել։ Արցախի ղեկավարությունը ղեկավարվում է ժողովրդի կողմից ստացված այդ մանդատի, այդ կամ արտահայտության շրջանակներից դուրս չի կարող գալ։ Հայաստանը բանակցությունների ժամանակ երաշխավոր է փնտրում, որը կապահովի արցախահայության իրավունքներն ու անվտանգությունը, ով կարող է լինել երաշխավորը։ Մի շարք տարբերակներ կան, դա կարալնի երկիր, կարալնի նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, կան տարբերակներ և ինչպես նշեցի, հենց դա քննարկման առարկա է։ Նաև այս հարցն է լինելու 3 օրից Մոսկվայում նախատեսված Միրզոյան Բայրամով հանդիպման օրակարգում։ Կարծում եմ բոլոր կետերի շուրջ է ընթանալու բանակցությունը։ Ըստ Հայաստանի փոխարտգործնախարարի, հայկական կողմը կաշկանդված չէ որևէ հարց քննարկել ռուսական կողմի հետ, քանի որ խաղաղության պայմանագրի նախագիծը, որի շուրջ ընթանում են բանակցությունները, ոչ արևմտյան է, ոչ ռուսական։ Այդ նախագիծը ոչ բրյուսելյան է, ոչ որևէ այլ մայրաքաղաքի հետ կապված, դա մի նախագիծ է, որը ձևավորել են երկու կողմերը։ Այդ նախագիծներ նաև Վաշինգտոնյան քարոռիա բանակցությունների սեղանին, ԱՄՆ պետքարտուղարությունը քայլ առաջ է համարում ամերիկյան քննարկումների շարունակումը Բելգիայում։ Որպես Արլինգտոնում մեր հյուրընկալած բանակցությունների շարունակություն, մենք շարունակում ենք հավատալ, որ դրանք առաջ գնալու կարևոր քայլեր են, և մենք շարունակում ենք համարել, որ այդ երկու երկրների միջև տևական խաղաղությունը հնարավոր է։ Հայտնի չէ, արդյոք նույնն է մտածում Վաշինգտոնը նաև ռուսական հարթակի մասին։ Միացյալ Նահանգներում բանակցած Միրզոյանը 3 օրից Մոսկվա է գնալու, անկախ նրանից, որ Արցախը շարունակում է մնալ շրջափակման մեջ։
Անցած դեկտեմբերին այդ պատճառաբանությամբ Հայաստանի արտգործնախարարը բոյկոտել էր Երակոում հանդիպումը։ Հայաստանի փոխարտգործնախարարն ասում է, եթե որոշվել է այս անգամ գնալ հանդիպման, ուրեմն դրա համար հիմքեր կան։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Ալբերտ Սերոփյան, Իլենա Պողոսյան և Հենրիկ Համազասպյան, Հայլուր։